Բայց ես հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ տնտեսագետ Գագիկ Մակարյանին։ Բայց ես պարոն Մակարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մակարյան, այս վերջին 1 տարի եւ ավել կառավարությունը խոսում է տնտեսական բումի մասին, տնտեսական հեղափոխության մասին, բայց դեռևս տնտեսական հեղափոխության որևէ նշաններ համենայն դեպս հասարակ քաղաքացու կյանքում մենք չենք տեսնում։ Խոսում են ներդրումների մասին, բայց ներդրումներ եւս ըստ էության չկան, եթե լինեին կստեղծվեին աշխատատեղեր, գուցե մաներ ինչ-որ միջին ձեռնարկություններ բացվում, բայց այնուամենայնիվ խոշոր ներդրումներ, որոնք որ ակնկալվում էին կառավարության կողմից, դեռևս չեն սպասվում, եւ դրա բառապացույցն այն էր, որ կենտրոնական բանկը վերջերս հրապարակեց տվյալներ օտարերկրյա ներդրումների հետ կապված, եւ այդտեղ ակնհայտ էր, որ նախորդ տարվա առաջին եռամսյակի համեմատ ներդրումները, օտարերկրյա ներդրումները նվազել են շուրջ 60%-ով, հա։ Սա եւս մեկ փաստ, որ իրականում տնտեսական հեղափոխություն ըստ էության գոնե այս պահին չկա։ Ինչով է պայմանավորված այս, արդյոք օտարերկրյա ներդրումների համար գրավիչ պայմաններ դեռևս չեն ստեղծվել։ Այո։ Դե սկսենք տնտեսական հարցից, ուրեմն ես տաբերիտներով ասել եմ ու էլի կրկնում եմ, որ տնտեսական ցուցանիշները թվային, տոկոսային, ասենք, ինչքան աճ, ինչքան ակտիվություն, այդ տնտեսական ակտիվության ցուցանիշ եւ այլ եւ այլ, ես արդեն վերջին երկար տարիների փորձի հիման վրա եւ տեսնելով, որ տարբեր տարիներում մենք ցուցանիշներ ենք ներկայացրել, բայց դրան ներքո մենք ինչ ենք ունեցել, ելնելով այդ ուրեմն մտածելակերպից, ես գտնում եմ, որ հիմա ցուցանիշները հետևից ընկնել անիմաստ է։ Այսինքն պետք չի ցուցանիշները դարձնել ամենակարևոր դրոշակը, որով գնահատել դրական կամ բացասական կառավարությունների աշխատանքները։ Շատ կառավարությունները տրվելով հաճախ այդ ցուցանիշների էմոցիային եւ լրագրողների կամ ընդհանուր, ասենք, քաղաքացիների վերաբերմունքին, այսպես ասած, ձգտում են անպայման այդ երկու կարևոր խնդիրները անթադ ինչ-որ թվերով ներկայացնել։ Մեկը տնտեսական աճիտն է, տոկոսադրույքն է, մյուսը ներդրումների ծավալները։ Դրանք ամենախոցելի, կարծես թե, խնդիրներն են դարձել կառավարությունների համար։ Բայց հաճախ դրանք նաեւ կառավարությունին կաշկանդում են աշխատել, իրենց սահմանափակում են իրենց հնարավորություններն ու մտածելակերպը, եւ եթե այդ երկու ցուցանիշներով որևէ էական փոփոխություն չկա դրական, ուրեմն կարծես թե ուրեմն կառավարությունը վատ է աշխատում։ Սա կարծում եմ, որ ճիշտ մոտեցում չի։ Ես առաջարկում եմ, որ աշխատաբար մեր հասարակությունը ուշադրություն դարձնի այլ հանգամանքների վրա։ Առաջինը, ուրեմն տնտեսական տոկոսադրույքի փոխարեն տնտեսական տնտեսության զարգացման մասշտաբայնության նրա դինամիկայի վրա ուշադրություն դարձնել, որովհետև երբ որ մենք խնդիրը դնում ենք, որ տնտեսության ակտիվ դինամիկ աճ ենք ուզում տեսնել կամ փոփոխություն, կամ փոփոխություն, որը պիտի տանի աճի, եւ զանգվածային մոբիլիզացիա, այդ ավելի կարևոր է, որովհետև կառավարության աշխատանքը դա կառավարության թևերի աշխատանքն է վերջին հաշվով, հասարակության եւ բիզնեսի հետ համագործակցության շրջանակում, բայց կարևոր դերակատարություն ունի կառավարությունը, եւ կառավարությունը, ասելով, ես նկատի չունեմ միայն նախարարություններ, այլ նաեւ համայնքները, մարզպետարանները, համայնքների զարգացումները, եւ համայնքները չպետք է դուրս մնան ուշադրությունից, դրանք չպետք է դիտարկվեն, որ ժողովրդի կոմիտեն դրված համայնքներ են եւ իրենց ավագանիները, ինչպես ասես, կկառավարեն։ Ոչ, պետական համապատասխան վերաստուգող համակարգը եւ ազգային ժողովը պետք է պահանջի, որ համակները նույնպես լինեն հաշվետու, եւ դա համանդրությունով տրված է այդ իրավունքը, որ իրենք լինեն հաշվետու ազգային ժողովի առաջ։ Այսինքն ազգային ժողովը պետք է լինի գլոբալ առումով ժողովրդի շահերը ներկայացնող, պաշտպանող մարմինը, առավել հիմա, որ մենք անցել ենք պարլամենտական ուրեմն համակարգ է։ Սա մեկ։ Երկրորդ դիտողությունս, որ ինչու տնտեսական հեղափոխություն տեղի չունենում, այն է, որ կառավարությունը երկու խնդիրների մեջ է գտնվում։ Մի կողմից դրական, որ փորձում է կոռուպցիայի դեմ պայքարել, ստերի դեմ պայքարել եւ, ասենք, մոնոպոլիաների դեմ պայքարել ու ստեղծել չկոռումպացված համակարգ, հավասար մրցակցային պայմաններ, որոնք որ ժամանակի ընթացքում պետք է որ տեսականորեն առաջացնեն տնտեսական այդ իմաստով դինամիկան։ Բայց դրա հետ մեկտեղ նաեւ պետական համապատասխան արմինները, որոնք որ այդ դինամիկայի համար պատասխանատու են որոշակի ռեֆորմներ կատարելու, օրենքների փոփոխություններով կամ իրենց ամենօրվա աշխատանքը կատարելու պատասխանատվության, ուրեմն, շրջանակում,
հարգելով իրենց հարկատուներին, գիտակցելով, որ իրենք պատասխանատու են իրենց հարկատուների առաջ, գիտակցելով, որ իրենք պետք է որակյալ ծառայություններ մատուցեն իրենց հարկատուների առաջ և իմանան, որ հարկատուները իրենց պատվիրատուներն են և իրենք պատվիրատուին պետք է հարգեն և պատվիրատուի խնդիրները գիտակցեն, հասկանան և ընդունեն որպեսի գիտություն։ Այլ ոչ թե մենք պետք է լինենք տարբեր կողմերի վրա։ Պատվիրատները կարծես թե պայքարում են իրենց պատվերները տեղադրելու հարցում, պատվեր ընդունողն կարծես չի ուզում գիտակցել, որ ինքը պատվեր ընդունողը և կատարող պետք է լինի։ Բիզնեսում այդպիսի հարաբերություններ չկան, օրինակ բիզնեսի մեջ, երբ որ որևէ ընկերություն միայն ընկերությանը պատվիրում է, ընկերությունը հակառակը ուրախությունից հրսում է, որ իրեն պատվեր տվեցին, և փորձում է պատվիրատուին հարգել, հասկանալ և պատվիրատուի պարամերը կատարել ժամանակին, որ համի համբավը ապահովի, համել այդ գումարները ստանա միջև վերջ։ Մեզ մոտ չգիտես ինչու պայքար կա այս երկու կողմերի մեջ։ Ուրեմն ես առաջին նաև կարևոր խնդիրը կհամարի, որ պետական մարմինները, հատկապես հիմա, ներկայիս կառավարության շրջանակում, խորը գիտակցեն այս սկզբունքը։ Երկրորդ պատճառը, որը որ տնտեսական ակտիվություն չի առաջացնում, այն է, որ պետական ապարատում տիրում է այսպես մի ճգնաժամային վիճակ։ Առավել այս վերակառուցումից հետո, երբ որ ստորաբաժանումների միավորումներ, միացումներ տեղ ունեցան, կրճատումներ, փոփոխություններ տեղ ունեցան։ Այսօր որոշ նախարարություններում շատ քաոսային վիճակ է տիրում և նախարարությունները չեն կարողանում մարսել, կլաներ, իրենց մեջ ինտեգրել այն նոր փոփոխությունները, որոնց իրենց տրվել են։ Այդպիսի պրոբլեմ ունենք էկոնոմիկայի նախարարությունում, երբ որ գյուղատնտեսության նախարարությունը միացել է, էկոնոմիկայի նախարարության ռեսուրսները առանձնացել սակավեին, հիմա ավելի վատացել են, էկոնոմիկայի նախարարությունում փոխնախարարների ինստիտուտը թեր լրացված է, ժամանակի առումով գերծանրաբեռնված է համակարգը, և առաջնորդողական հատկանիշներ նաև չի դրսևորվում նախարարություն։ Նախարարությունը այսպես վախվորած, կաշկանդված վիճակում է գտնվում։ Կրթության նախարարությունը, որը պետք է կադրեր սնուցի դեպի էկոնոմիկա, որպեսզի ներդրողները դրանով, ասենք թե իրենց հետաքրությունը արտահայտեն և լինեն շահագրգռված գալ Հայաստան և նաև տնտեսական, ասենք թե այլ ոլորտների զարգացման համար, կադրերով առանձնապես չի ապահովում, կաշկանդված է, անթատ 22 տարից ավել հիմնական ռեֆորմները, որ սկսվել են, ռեֆորմների մեջ ենք, և միջև հիմա շարունակվում են ռեֆորմները, ամեն անգամ կամ դպրոց, կամ մկու համակարգ, կամ բու, ամեն նախարար գալուց իրեն ռեֆորմիստի տեղ է պատկերացնում, ամեն նախարար գալով կընդունում է, թե ինքն է այդ համակարգի ամենալավագույն մասնագետը, որ ինքը պետք է ռեֆորմների իրավունքը իրեն վերապահի, ու սկսում է կամ կոտորել, կամ փչացնել, կամ ուշացնել, կամ նոր փոփոխություններ կատարել, որ հիմա ներկայումս նույնպես այդպիսին է։ Եվ կրթության համակարգը էականորեն տնտեսությանը չի սպասարկում, չի ապահովում այդ հաջողությունները, որ մենք պետք է ունենանք։ Երրորդ խնդիրը, և ազգային ժողովի և կառավարությունը ընդհանուր առմամբ օրենքների ընդունման և ռեֆորմներով շատ դանդաղ են շարժվում։ Եվ պետական ապարատում կա, որ ասացի, լճացում, այսպիսի երևույթ, որ պաշտոնյաները իրենք ավելի շագրգրված են իրենց օրվա հանրարականները կատարելու մեջ, ինչ-որ նամակների պատասխանեն, կառավարությունը ինչ-որ նյութ ուղարկեն, ինչ-որ գնան, ինչ-որ քննարկմանը մասնակցեն պետական մարմինների հետ, այլ ոչ թե զբաղվեն իրենց մանդատով, իրենց առաքելությամբ տրամադրված իրողություններին և իրենք իմանան, թե ինչ են կատարում, ինչպես պետք է կատարեն։ Դրանք դրվել են մի կողմ։ Երբ որ մի որևէ նորամուծության, որևէ մի առաջարկով, այդ թվում նաև ներդումների հետ կապված դիմում ենք մեր նախարարություններին, տպավորությունը այնպիսն է, որ իրենք շագրգրված չեն այդ աշխատանքը վերցնելու իրենց վրա լրացուցիչ, որտեղ իրենց համար դա լրացուցիչ աշխատանք, լրացուցիչ բեռ է։ Իրենք ամեն օրվա իրենց հոգսերը հազիվ հասցնում են կատարել ու շագրգին են, որ իրենց ուրիշ բանով հանգարց որևէ մեկը չանանգստացնի։ Սա շատ ցավալի վիճակ է։ Եվ ինչու ներդրումներ չկան։ Հայաստանը տարիներ շարունակ չի զբաղվել ներդրումների գլոբալ, ուրեմն, խոչընդոտների վերացման առումով։ Տարիներ շարունակ այդ խոչընդոտները պահպանվել են մեկ։ Երկրորդ, Հայաստան Հանրապետությունը մշակույթը տեղական ներդրողին կամ օտարական ներդրողին հարգելու, նրա այդ աշխատելու շատ ցածր մակարդակի վրա է ցավոք սրտի։ Այդ մշակույթը էականորեն էլի չի փոփոխվել։ Եվ ներդրողների հիմնական խոչընդոտները, որոնք կան Հայաստանում, ես մոտավորապես կարող եմ թվարկել 8-9 10 մոտ խոչընդոտ, դրանք համարը մնացել են նույնը։ Այսինքն համապատասխան կառավարության համապատասխան թևերը պետք է լինեն շագրգիր, որ իրենք սպասարկեն ներդրողներին։ Այդ առումով առաջնորդին շատ կարևոր է ներդրողների նկատմամբ մեկ պատուհանի
սկզբունքով աշխատել է, կամ ռեստր ստեղծել, որտեղ ներդրողները կան գրանցվեն, ռեստրում ներդրողը ստանա որոշակի իդենտիֆիկացիոն համար կամ քարտ, որով իր ներդրումային ծրագրի առաջնահերթությունը նույնպես բալերով լինի դրված, եւ այդ նշանակի, որ ներդրողը որտեղ է որ գնա, իրեն ինչպիսի արագությամբ պետք է սպասարկեն։ Մեզ մոտ այդպես չէ, ներդրողների խնդիրը տեսեք, գտնում է եւ գյուղապետարանների ներքո հողերի տրամադրման որոշումների կայացման առումով, շինարարական թույլտվությունների, երկրորդ քաղաքային համակներում, երրորդ նախարարություններից կախված լիցենզիա, ասենք թե կամ օրենսդրական, ասենք թե որոշակի փոփոխություններ, արտոնություններ տալու առումով, մրցույթներ հայտարարելու առումով, պետական գնումների համակարգից են կախված, եթե դրանք այնպեսի ներդրումային ծրագրեր են, որոնք պետականորեն պետք է մրցույթի շրջանակում կատարվեն, կամ եթե ներդրողները եկել են, հանդիպել են, պաշտոնյաների հետ գնացել են եւ որոշակի նյութեր են թողել, այդ նյութերով պետք է ինչ-որ աշխատեն, աշխատող պետք է զբաղվող լինի, հետամուտ լինեն այդ հարցերին, էլի չկա։ Այսինքն մենք ներդրողին այսպես ենք ասում, Հայաստանը կարծես թե ամեն ինչով լավ է, պատրաստ է, եկեք ներդրումները կատարեք, դեզով է խոչընդոտում, որ ներդրողը թող նստի իր ձին, ասես պայմանական եմ ասում, ու ձին քշի դաշտերով, սարերով, բլուրներով, ձորերով, գնա այս կառավարության, ասենք, ես ինչ պաշտոնյայի դուռը սմբակներով ձին խփիտացի, որ ձայն ուժեղ լինի, որ իրեն լսեն, դուռը բացեն, գնա ես ինչ քաղաքապետարանում դուռը ծեցի, գնա այն նախարարությունում, գնա ինչ-որ կոմիտեներում, ինչ-որ չգիտեմ ծառայություններում, որ իր բոլոր թույլտվությունները սկսի արժանաբար հավաքել։ Պարոն Մակարյան, հաշվի առնելով, որ դուք գործար խավի տնտեսվարողների հետ ձեր աշխատանքի բնույթով շատ եք շփվում, ենք բազմաթիվ դժգոհություններ ենք ստանում բողոքներ, որ տեղական ներդրողների հետ կապված, որ իր տեղում չէ այսպես կոչված էկոնոմիկայի նախար պարոն Խաչատրյանը, անգամ գործարանների շատերը ասում են, որ իրեն դեմքով չենք ճանաչում, տեսնում ենք ինչ-որ միջոցառումների ժամանակ, այն էլ ուղղակի պաշտոնական, հա, այս սրանով ինքը որևէ ձևով չի այսպես ասած նպաստում գոնե տեղական ներդրողների համար, այդ ձեր գնահատականը որքանով է իր տեղում, պարոն Խաչատրյանը։ Տեսեք, մի քանի նախարարություններ եւ փոխվարչապետերը կառավարության ղեկավարի ներքո պատասխանատու են ներդրումների համար, բայց եթե մենք անվանական նայենք, այո, ներդրումների պատասխանատու նախարարությունը մեկն է, դա տնտեսական էկոնոմիկայի նախարարությունն է, որը իրավահաջորդ է նախորդի, նախորդի մեջ կար ներդրումների անունը վերնագրում անվան մեջ, հիմա չկա, բայց իր կանոնադրության մեջ վստահաբար ներդրումների հասկանումը մնացել է հասկացողությունը, ու նախարարությունը, որ ասացի, շատ կաշկանդված է, նաև առաջնորդողականություն չունի, ես նկատել եմ նաև հենց նախարարի կեցվածքը, որ ինքը պետք է լինի առաջնորդող, պետք է լինի համարձակ խնդիրների դրման, պետք է իր ձայնը բարձրացնի այլ նախարարությունների հանդեպ, կառավարության հանդեպ, իր ապարատը պետք է համալրի, որպեսզի ի վիճակի լինի հանդիպել, լսել իսկապես գործարանների հետ։ Ես օրինակ փոխնախարարի հետ ձգտեցի հանդիպել, ասաց հանդիպենք, բայց արդեն համարը մեկ ամիսը լրանում է եւ չի ստացվում այդ հանդիպումը զբաղվածության պատճառով։ Ես գիտեմ, որ գերլարված աշխատում են, որտեղ նաեւ մեկ տեղակալ են ընդհանեն էկոնոմիկայի գծով նախարարությունում եւ մի հոգի էլ գյուղնախարար, թե երկու հոգի էլ գյուղնախարարների տեղակալներ են, բայց կարող է արդեն էլ են ավելանում, այնտեղ մի հոգի էլ ավելացել կարծեմ, բայց մենք չենք տեսնում։ Եվ խնդիրը գիտեք ինչու է, բազմիցս ասել ենք եւ լուծումը տվել ենք, հիմա էլ լուծումը կրկնում են։ Պետական համակարգում պետք է լինի երկխոսությունը ապացուցող ցուցանիշների արկայություն, ինդիկատորներ, այսինքն վարչության պետերը նախարարությունների հանդեսանում են այդ ոլորտի ռազմավարությունը կրող պատասխանատուները եւ իրենք պետք է առաջինը սկսեն հանդիպել բիզնեսի հետ։ Այսինքն, եթե վարչության պետերը չեն հանդիպում կամ որակ չեն ապահովում, բնականաբար բիզնեսը ձգտում ավելի բարձր մակարդակի հետ հանդիպել ու դրանով տարաբերնում է նաեւ վերևի մակարդակներին։ Որը վարչությունները իմ կարծիքով պետք է ամիսը մեկ կառավարության որոշում լինի, օրինակ պաշտոնական ձեւ, ոչ թե խնդրելու դրինել, պաշտոնական, որ ամեն ամիս մեկ անգամ պարտադիր նվազագույնը վարչության պետերը պետք է հանդիպեն իրենց ոլորտային գործատուների հետ եւ քննարկեն, օրինակ ՓՄԶ-ների վարչությունը քննարկի ՓՄԶ-ների խնդիրները, ստանդարտացման վարչությունը քննարկի ստանդարտների
стандартизацման, սերտիֆիկացման հետ կապված հարցերը, ենթադրենք, թե ներդրումների վարչությունը ներդրումների հետ կապված խնդիրը, արդյունաբերության հետ կապված վարչությունը արդյունաբերական ծրագրերը։ Դուք պատկերացրեք, տեսեք ինչքան իրանք կներծծեն տարբեր բլոկներ, չէ՞, տարբեր խմբեր կգնան համապատասխան վարչություններ հետ կհանդիպեն։ Կամ կարող են նույնիսկ մի քանի վարչություններ միասին ժողովանեն։ Երկու ամիսը մեկ ես առաջարկում եմ, որ փոխնախարարները հանդիպեն, երկու ամիսը մեկ անգամ։ Ես երեք ամիսը մեկ անգամ են պարտադիր նախարարները հանդիպեն, որ այն խնդիրը, որոնք չեն լուծվել ներքևներում, իրենք լսեն, իմանան, համ իրենց աշխատողներին ստուգեն, համ իրենց աշխատողների պատասխանատվությունը տիրապետեն, համ էլ իրենք իմանան, ինչ խնդիրներ են մնացել։ Եվ այդպես դեպի վերև, թող 4 ամիսը մեկ էլ, 5 ամիսը մեկ էլ փող վարչապետերը հանդիպեն, 6 ամիսը մեկ էլ թեկուզ թող վարչապետը հանդիպի։ Բայց եթե ինստիտուցիոնալ էս բուրգը չի կառուցված, չի դրված, ու մենք այսպես պիանթա դռները ծեծենք, զանգենք, խնդրենք, ես օրինակամերը չեմ զանգարում, քանի պաշտոնյան, որ զանգարում եմ, չի ստացվում հանդիպել, իմ խնդիրն էլ է հնանում, կամ թե չէ, որտեղ ես ձեռք եմ քաշում, պարզ ասեմ ձեզ, ես շատ խիստ եմ այս բանը ասում, սա շատ խիստ քննադատություն է, որ առաջարկում եմ կառավարությունը շատ ուշադիր լսի այս քննադատությունը, որովհետև այս մոդելը պետք է աշխատացվի։ Կառավարության ծրագիրը ընդունել է երկխոսության մասին, երկխոսությունը խթանելու մասին կետ, ծրագրային մաս, այդ երկխոսությունը ըստ էության չի կատարվում, ըստ էության բոլորը շատ զբաղված են, բոլորը ինչ-որ վազում են, ուզում ենք հասկանանք ինչու են վազում, ինչու են քրտնած վազում, ինչու են այդպես շփոթված դեմքները կարմրած վազում, ուր են գնում, ուր են վազում, ում համար են վազում, ով է իրենց պատվիրակել վազել, այդ մարաթոնը ով է հայտարարել, ում համար են գնում, ու մենք էլ, քանի որ չգիտենք իրենք ուր են վազում, մենք իրենց հետևից չենք կարող վազել կամ իրենց զուգահեռ վազել, իրենք արագ են վազում, ոչ թե արագ աշխատելու պատճառ, այլ ուղղակի արագ են վազում, վազում են ինչ-որ մի ուղղությամբ, որը անորոշ է, որը գործնական չի, սա եմ ուզում նշել։ Եվ կարևոր հաջորդ խնդիր այն է, որ բեռը թողնել մի հոգու վրա, այսօր վարչապետին ասենք ուղղված են շատ սլակներ, չէ՞, քննադատություններ, սլակներ, պահանջներ, որովհետև վարչապետը նաև շարունակում է անդադար իր թիմին պաշտպանել, իր թիմին արդարացնել, իր վրա վերցնելով հարվածները։ Սա էլ կարծում եմ, որ պետք է արդեն ժամանակն է, որ մենեջմենտի առումով վարչապետը հակառակը սկսի պահանջել, քանթերի վրա վերցնել ուրիշների չարածն ու արած ինչ-որ պրոբլեմները, խնդիրները ու բացատրությունները։ Այսինքն ֆունկցիաների բաշխումը պետք է հստակ կառավարության մեջ կատարվի։ Եվ վերջին դիտողությունը, որ ինչ-որ մեկը երեք կողմեր կան, որը պետք է բալանսավորեն։ Մի կողմը ազգային ժողովն է, մի կողմը կառավարությունը, մի կողմը հասարակական սեկտորն է և բիզնեսին ներկայացնող ու քաղաքացիներին ներկայացնող շահերը, հասարակականները, ասոցիացիաները, գործատների միությունը եւ այլն, չէ՞։ Հետևաբար այս երեք կողմերի մեջ պետք է երկխոսությունը շատ հավասարակշռված լինի, համագործակցությունը։ Եթե մի կողմը пассив է, մի կողմը ոչ, չի ստացվում։ Մենք пассив չենք, ես չի ասի, որ մենք пассив ենք, մեր ելույթները, մեր նամակները, մեր կոմիտե մշակված ծրագրերը մեր ակտիվությունը ապացուցում են, մեր ձգտումները համագործակցել կառավարության ազգային ժողովի հետ ապացուցում է, բայց կառավարությունը առանձնապես այդ ձգտումները եւ մեր ձեռքած մեկնած ձեռքը չի ուզում սեղմելու, վերցնել, ազգային ժողովը շատ пассив վիճակում է, հասարակական սեկտորի մի մասն էլ է пассив վիճակում, հետեւաբար պետության մեջ այս երեք կարևոր թևերի աշխատանքը դառնում է ոչ արդյունավետ, պետք է էֆեկտիվ դառնա։ Շնորհակալություն շատ, պարոն Մակարյան, դուք այնքան մանրամասն ներկայացրեցիք, որ իմ հարցերը ընթացքում դուք այդ հարցերի պատասխանը տվեցիք։ Իսկ մենք հիշեցնենք, որ մեր տեղավորում է Գործատուների Հանրապետական Միության նախագահ Գագիկ Մակարյանը։